Այսօր առավոտյան մեկնարկեց Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի աշխատանքային այցը Ռուսաստանի Դաշնություն։ Փաշինյանին սպասարկող ինքնաթիռը վայրէջք կատարեց Սոչիի միջազգային օդանավակայանում։ Փաշինյանին այսօր Սոչի է ուղեկցել փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը։ Նա ներգրավված է տարածաշրջանում հաղորդակցության ուղիների ապաշրջափակման քննարկումներում ռուսական և ադրբեջանական կողմի հետ։ Կառավարական պատվիրակության կազմում է նաև վարչապետի աշխատակազմի արտաքին կապերի վարչության պետ Հրաչիա Թաշչյանը։ Թաշչյանը ըստ վերլուծաբան Թաթուլ Հակոբյանի տեղեկությունների երկրորդ պաշտոնյան է Արթուր Վանեցյանի ձատ, որ ուղիղ կապով շփվում է ադրբեջանցի պաշտոնյայի հետ։ Ըստ հրապարակման Հրաչիա Թաշչյանը WhatsApp-ով շփվել է Իլհամ Ալիևի ամենահավատարիմ մարդկանցից մեկի Հիքեմ Հաջիևի հետ։ Փաշինյանի գլխավորած պատվիրակությունում նաև անվտանգության աշխատակիցներ են, իսկ լրատվամիջոցների ներկայացուցիչներ չկան։ Նույն օրը Սոչի է մեկնել նաև Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը։ Երկու երկրների ղեկավարները երկկողմ և եռակողմ հանդիպումներ են ունեցել Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Պուտինի հետ առաջինը հանդիպել է Ալիևը, ապա տեղի ունեցել եռակողմ հանդիպում, որին հաջորդել է արդեն Պուտին-Փաշինյան հանդիպումը։ Եռակողմ հանդիպման ընթացքում Փաշինյանը ուղիղ տեքստով առանց դիվանագիտական բառապաշարի հայտարարեց, որ Ադրբեջանն օկուպացրել է Հայաստանի սուվերեն տարածքից որոշակի հատված։ Войска Азербайджана вторглись на суверенную территорию. Ադրբեջանի զորքերը ներխուժել են Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանը գծված չէ, բայց պետական սահմանը գոյություն ունի եւ դա Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքն է։ Հանդիպման ընթացքում ուշագրավ է Ալիևի արձագանքը կամ ավելի ճիշտ արձագանքի բացակայությունը Փաշինյանի մտքերին։ Տեսանյութում երևում է, որ Հայաստանի վարչապետի խոսքի ընթացքում Ադրբեջանի նախագահը ոչ մի անգամ չի նայում ոչ Փաշինյանի, ոչ Պուտինի ուղությամբ։ Փաշինյանը Պուտինի եւ Ալիևի հետ հանդիպման ընթացքում հակադարձելով Ադրբեջանի նախագահին հայտարարում է, որ 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության 9-րդ կետը, որով նախատեսվում է ռազմագերի ների պատանների եւ պավող այլ անձանց եւ մահացածների մարմինների փոխանակում ամբողջապես իրականություն չի դարձել։ Դուք գիտեք, ու մենք դա ձեզ հետ բազմիցս քննարկել ենք, թե առերես, թե հեռախոսային զրույցներում, որ առկա է նաև գերինների, ռազմագերինների եւ ապօրինի պավող այլ անձանց խնդիրը, եւ դա շատ կարեւոր հումանիտար հարց է։ Պաշտոնական Բաքուն Ադրբեջանում պավող հայգերիներին համարում է ռազմական հանցագործներ եւ նրանց դատապարտում է ազատազրկման խախտելով Ալիևի կողմից ստորագրված հայտարարության պահանջները։ Այսօր սակայն Ալիևի Սոչի մեկնելուց կարճ ժամանակ առաջ Բաքուն Երևանին փոխանցեց երկու գերեվարված անձի, նրանցից մեկը քաղաքացիական անձ է, մյուսը նոյեմբերի 16-ի ռազմական գործողությունների ժամանակ վիրավորված զինծառայող։ Վերադառնալով հանդիպմանը, նշենք, որ Պուտինը հենց սկզբից նշել է, որ երկու երկրների ղեկավարներին հրավիրել է չլուծված խնդիրները քննարկելու։ Ես տեղյակ եմ, որ սահմանին միջադեպեր են լինում, ինչի հետևանքով երկու կողմից էլ մարդիկ են մահանում, վիրավորվում։ Այդ խնդիրներին մեծ ուշադրություն դարձնելու կարիք կա, ինչի համար էլ մենք հանդիպել ենք այսօր, որպեսզի հետագայում խուսափենք նման միջադեպերից։ Հանդիպման բաց հատվածի վերջում Պուտինն անդրադառնում է նաև Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանների դեմարկացիայի եւ դելիմիտացիայի գործընթաց սկսելուն, նշելով, որ պայմանավորվում են առաջիկայում կարգավորել սահմանազատման եւ սահմանագծման ուղղությամբ աշխատանքները։ Мы всё-таки договариваемся о том, что в ближайшее время наладить работу по демаркации и делимитации границы, по делимитации, затем по демаркации. И об этом тоже, конечно, сегодня поговорим. Хотя ясно, что вопрос сложный, он еще достался нам еще с Советского Союза, четкой границы там не было, но есть возможность об этом говорить.
Պուտինն ավելի վաղ էլ Ալիևի հետ հանդիպման ժամանակ ափսոսանք էր հայտնել, որ Լեռնային Ղարաբաղում մինչ օրս զոհեր են գրանցվում։ Պուտինն այս խոսքերից անմիջապես հետո շտապել էր նշել ռուս խաղաղապաների դրական դերակատարության մասին։ Հիշեցնենք, սակայն, որ Արցախում ադրբեջանական դիպուկահարի կրակոցից երկու քաղաքացիական անձ է սպանվել անվտանգության երաշխավոր խաղաղապաների ներկայությամբ։ Նկատենք, 44-օրյա պատերազմի հրադադարի հայտարարությունից հետո Փաշինյանն ու Ալիևը հանդիպում են երկրորդ անգամ։ Առաջին հանդիպումն այս տարվա հունվարի 11-ին էր Մոսկվայում։ Հանդիպումից հետո կողմերը տարածաշրջանում կոմունիկացիաների ապաշրջափակման Երակոմ հայտարարություն ստորագրեցին։ Այսօր Սոչիում կայացած Երակոմ հանդիպմանը նախորդել էր Արյունալի միջադեպեր հայ-ադրբեջանական սահմանին։ Հիշեցնենք, նոյեմբերի 16-ին Սյունիքում տեղի ունեցած մարտական գործողությունների հետևանքով հայկական կողմն ունեցավ 6 զոհ, 8 հաստատված և 24 չհաստատված գերեվարված անց հայկական կողմի փոխանցման ադրբեջանական զինուժը եւս ցանր կորուստներ է ունեցել։ Ունենք ...24 գումարած 8 գերեվարված։ Բայց ելի այս տվյալները վերջնական ճշգրտման անհրաժեշտ, որովհետեւ գիտեք կա նաեւ հետեւյալ տվյալը, որ գերեվարվածների մեջ կան վիրավորներ, որոնցից առնվազն մեկը թեթև վիրավոր չի եղել։ Մինչ Սոչիի հանդիպման մասին հայտնի դառնալը Եվրոպայից ամենաբարձր մակարդակով հայտարարվել էր, որ Արևելյան գործընկերության գագաթնաժողովի շրջանակում Բրյուսելում դեկտեմբերի 15-ին կայանալու է Փաշինյան-Ալիև դեմարդեմ հանդիպումը։ Փորձագիտական շրջանակները Բրյուսելին նախորդող Փաշինյանի ռուսաստանյան այցը մեկնաբանում են որպես Կրեմլի կողմից վերահսկողություն Եվրոպայում կայանալիք հանդիպմանը։